Վճարի նախաձեռնության անդամը այսօր իրականացվում է իրազեկման երբ հեծանիվներով ես հեծանիվ չունեմ բայց մասնակցում եմ երեխայի հետ երբ ինչպես գիտեք հիմնական իմաստը իրազեկումն է ինչպես նաև իրանից նաև ներկայացնում է բոլոր այս պարտադիր կուտակային կենսաթոշակների դեմ Երեխայի պապայի եւ մամայի աշխատավարձից են այդ գումարները պահվելում եւ իր վրա անմիջական ազդեցություն կազմում են եւ կունենա։ Քաղաքացիական է ամենը, ոչ մի նախաձեռնակ հստակ կազմակերպել, այս ինչ էս մեկը ամես ամսը կազմակերպել այս արշավը կամ դեպոգի ծույցը չեմ որ ճիշտ է։ Նման բան չկա Երևանում, որտեղ ամեն մեկս մեր գիտակցությամբ մեր սեփական կամքով եկել է ու մասնակցում է ինքնակազմակերպված ակցիան, քաղաքացիական ինքնակազմակերպված ակցիան։ Ես կարծեմ, թե ինչ եմ ես եկել այս արշավին, այս բողոքությունը չեմ իրականացնում, որովհետև ինքս դեմ եմ, որ իմ աշխատավարձը պարտադիր պահում իրականացնեն, հենվելով նրա վրա, որ ես պետք է վստահեմ իրենց կառավարման։ Կնիմ գումարի կառավարում ես չեմ վստահում որևէ մեկին։ Առավելևս այս հանրապետությունը հիմնականը որ մարդ ունենա ազատ ընտրություն իր ֆինանսների նկատմամբ ինքը ուզի ոնց ուզենա դա վարվի ոչ թե պետությունը ստիպողական մտնի իմ գրբան ու ասի չէ ես պետք է ստեղծ չնայած ինձ չի խփում այդ օրենքը Ես պրոստա ի սոլիդարնոս։ Կարծում եմ, որ սա շատ արդյունավետ միջոց է, քանի որ նախկինում էլ երբ ակցիաներ են կատարել, մարդիկ շատ հետաքրքրվածության են վերաբերվել նրան, որ հեծանիվներով են շրջում քաղաքում, առաջին հետաքրքրվածությունը դա եղել, իսկ երկրորդը արդեն իրենց մոտ էլ ոչ միայն առաջանում է հարց, թե ինչու ենք մենք քշում, այլ նաև ակցիայի վերաբերյալ, թե ինչու ենք մենք բոլորս միասնական դուրս եկել փողոց եւ այս ակցիայի մասին բարձրաձայնում։ Պահանջներ բանկներ ներկայացվելու, համակներ ներկայացվելու ամեն ձևից իրանք ներկայացված են, սակայն նրանց քանակը գումարը բոլորովին նորտալցը լավ ծախսում են, լավ տեխնիկաստան, որ մասը դերակ չեն, բայց հաստատած նրանք անմիջապես դերակ են, նրանք, բայց քանի որ նրանք սովոր իրանք իրանք փոխություն ունել, ընդհանրապես մեզ չբավականացած 8 ձայն ութ մարդ կային հոգեր պետք է արկայ, այլ ոչ թե կոճացում։ Ես ութ մարդ եմ։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել հանրապետական մեկ հոգու, որ որ մի հոգու մեզա կգրավեն։ Ու մնացած այն 46 հոգու, որոնք մեր օգնեն։ Չնայած որ ներկայությամբ դա այդ օրենքը մեր ուղղությամբ դեպի մեզ օգտվող ուղղությամբ, դեպի ժողովրդի կենսապահովման ուղղությամբ չգնաց, բայց հուսով ենք ամեն ինչ դեռ քանի դեռ վերջինը լավ չի։ Եվ ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանը խոստացել է Կարեն Անդրեասյանը, որ աջակցելու ամեն հարցում։ Իրազեկման երթ է, ստեղի ունենում ենք քաղաքացիների շատերը, տեղյակ չեն ինչ է կատարվում, ասենք հերոստատեսությամբ այդ պրոպագանդան այնպես է ներկայացել մարդկանց թույլտվության մեջ է գցել, նրանք գիտեն թե միայն ծրագրավորողներից է գումարներ պահել եւ չեն պատկերացնում ինչ է կատարվում ու իրենք է պետք է գումարներ վճարել եւ մտածում են որ իրենք չպետք է պայքարեն։ Մենք իրազեկման երթ ենք անում, որպեսզի բոլորը իմանան, որ իրենք նույնպես վճարելու են այդ փողերը եւ քանի որ քիչ ժամանակ է մնացել, ասենք փետրվարին երբ որ կստանան աշխատավարձ, տեսնեն որ իրենց թրջում աշխատավարձի մի մասը չկա, ժամանակ նոր իրենք դուրս կգան փողոց։ Դրա համար մենք նախորդ հենց ասում ենք, որ պատրաստ լինեն եւ հենց հիմա պայքարեն, որ օրինականությունը հաստատեն։ Իրականում մենք խախտել ենք սահմանադրական մեր իրավունքը, սեփականության տնօրինման հետ կապված, հոդված 31-ը խախտվածը։ Իրանք իրավունք ունեն մեր գումարը վերցնեն, տանեն, պահեն ու հետագայում խոստանան, որ դա կվերադարձնեն։ Իրենց ոչ մի խոստումներ իրականություն չի դառնում, չնայած դա երկրորդական հարց է արդեն։ Չնայած ես համոզված եմ այդ փողերը մենք ետ չենք ստանալու, ոչ մի ետ չի ստանալու։ Ժորժ, մինչև քանի՞ս դա էսի չներում։ Մարշուտը հանրապետ հրապարակ, բայց ոնց էսանի ֆելոսից ով կա։ Բարձես։ Ուրեմն երթուղին կլինի հետևյալը, մենք Մաշտոցի փողոցով շարժվենք։ Մաշտոցի փողոցով շարժվենք մինչև Մատենադարան, այնուհետև կթեքվենք աջ Կորունի փողոցով մինչև Աբովյան։
Հետո Աբովյանով գիշնեք մինչև Հանրապետության հրապարակ, այնտեղից Ամիրյանով նորից Մաշտոցի փողոցը եւ կվերադառնանք Օպերայի բակ, այսինքն Ազատության հրապարակ։ Ուրեմն հեծանվորդը համարվում է տրանսպորտային միջոցի հետ վարորդ, այդ պատճառով մենք պետք է հետևենք երթևեկության կանոններին, մենք երթևենք աջ մասով, երթևեկենք աջ մասով, կհետևենք լուսացույցերին, այսինքն սվետաֆորներին, եթե կարմիրը անպայման կանգնում ենք, իրարից պետք է պահպանենք դիստանցիա, որպեսզի իրար չխանգարենք, և հետևենք ավելի փորձառուների հրահանգներին։ Ձեզ բարի երջողորդ։ Ուրա։ Դե մենք, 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 դե մենք։ Նորդ իշարքով պրաս եք, էլի։ Merci.